Սիրելիներս, բարի կեսօր։ Նախքան ասացի վլոգը սկսելը, այնտեղ Վիկտորիային եմ ասում, արի դաս անենք, չի գալիս։ Կրիստինա արի չի գալիս, ասացի Կրիստինա քոնը ավելի կարճ ու հեշտ, արի քոնը անենք, հետո Վիկտորիայի հետ, Վիկտորիայինը բավականին ծավալուն է, դրան գումարած ջութակ պետք է անենք, որ 2 օր է ոչ մի կերպ չի անում, այսպես եղանակային տատանումներով է, այնպես է լինում, որ շատ լավ անում է։ Հա, այսօր ամսի 16-ն է։ Այնպես է լինում, որ շատ լավ անում է, այնպես է լինում, որ ընդհանրապես ցանկություն չի ունենում անելու։ Բայց դե այսպես այնպես պետք է անի։ Հիմա Կրիստինան իր դասն է անում, հա։ Նոսիկը հել տիտուլո։ Տիտուլո գրքի վերնագիրը կամ Titulo. Այդ որ գիրքը, այս գիրքը պետք է լինի։ No. Բա։ Բա որ գիրքը պետք է լինի։ Վլոգը այսօր սկսում եմ ժամը 7-ից։ Ասեմ ավելին, վլոգն էլ երեկվա մոնտաժել եմ նոր ու ուր որ է դուրս կգա, հասարակ ամենապարզ վլոգն էլ լինելու, որովհետև երեկ կիրակի էր, շատ բան չենք արել, այսպես, այսինքն արել այն առումով, որ տանը, հա, գնացել ենք դասի, հետո զբոսանքի, հետո դրսում երեխաները պիցցա են կերել, երեկոյան գնացել ենք կինոթատրոն, այդ ընդմիջման արանքում ոչինչ չեմ արել։ Դրա համար ինչ որ ֆիքսել եմ, այն էլ նկարել եմ, ում հաճելի կլինի, կտեսնի, կդիտի, այդ մի քանի վայրկյանները կվայելի, ինչ ա եղել գիտիկ։ Titulo. Ոչինչ, մի գրի, բան չկա, դու սրանք արա, հարցերին պատասխանի։ Principalmente la historia. Այսինքն այս գրքի մեջ պետք է կարդաս, որ գրես, այս դասը ո՞րը պետք է անես, Կրիստին Es que no lo ha dicho, solo lo ha dado la señora Alicia. Ficha de lectura. Pero es de lengua o Poema, ciencias. Fábula, otro. ¿Cómo me pareció la lectura? Interesante. Ah, es del libro. Este, Escribe un resumen del libro. Este. Sí. Դե բա առանց տիտուլոյի անունը սա է։ Տիտուլոյի անունը սա է։ Մի րոպե գտնենք անունը Ալեխանդրո։ Չէ, չէ, Պատրիսիա Գարսիա։ Patricia García Rojo. Այս։ Մի հատ բարև։ Բարի կեսօր։ Ոյ, աղջիկ, ապրես դու։ Այն օր Ալդիից չորանոցը գրել ենք ու գնել ենք ու այսպես մնացել է։ Դեռ չենք օգտագործել, զեղչված դարձրել 30 եվրո, բայց բավականին մեծ է։ Անելու եմ, որ հետո չանեմ, որ դասերը պետք չանեմ, Էրիկոյի հետ եմ խաղալու։ Հայ իմ աղջիկ, դե արա, դե արա։ Դե արա, որ Էրիկոյի հետ խաղաս։ Դե արա դասերդ։ Ցույց եմ տալիս, հա, ցույց եմ տալիս, դու քո դասերները։ Un decreto de Ռիսա։ Risa. Muy bien։ Հիմա այսի գրում ենք տիպը cuento, No, no, leyendo. No, no, no. Բա։ Ինչ է no։ Բայ դեպքում ոնց։ Es que no sé qué es. Ոնց չգիտես։ No, no, no sé. No sé si es un cuento, leyenda. Es un cuento։ Աղջիկներս, ուրեմն այսպեսի մի բան ասեմ։ Բիսկվիտները շատ լաւ է ստացվել, բայց գլազուրը ես իմ բաղադրատոմսով չպատրաստեցի։ Տեսեք ինչ է եղել, իմ պատրաստման եղանակով երբեք այդպիսի տեսք չի ստանում, բացարձակ։ Բայց համեղ է, անկեղծ եմ ասում, երկրորդ անգամ վստահ եմ, որ չեմ պատրաստի գլազուրը, բայց բիսկվիտները իսկապես շատ համեղ է եղել, սիրելիներս, և կրեմը, և բիսկվիտը, ի դեպ, կրեմի պատրաստման տարբերակը խտացրած կաթով և եգիպտացորենի օսլայով, ես էլ գիտեմ, բայց տանը այդ պահին չկար, դրա համար ստիպված ալյուրովը ու կաթով պատրաստեցի, այսպես էլ է համեղ, բայց գիտեմ, որ մյուս տեսակով ավելի համեղ է ստացվում և իհարկե ալյուրի փոխարեն օսլան դնելով ավելի թեթև է ստացվում կրեմը։ Ելինես, բարի կեսօր։ Վլոգը այսօր կեսօրից եմ սկսում։ Եկել եմ երեխաներին դպրոցից վերցնեմ, վերջացրել եմ աշխատանքս, եկել եմ երեխաներին դպրոցից վերցնեմ, գնանք տուն, արագ Վիկտորիան կճաշի ու կգնանք ջութակի։ Վաղը մեկ-երկու գործեր ունեմ անելու, այնքան մուգ է ցույց տալիս, աչքերիս տակը այնպիսի տպավորություն է, կարծես ավելի մուգ լինի բնականից, այդ սև ընդգծվող կետերը, գծերը, ասեմ։ Այ մամա, մամա, էդի տանելի ես ինչ անես։ Շատ սիրուն ես կյանք։ Աննման, ես այն ծաղիկներն եմ ուզում քաղել, չկարողացա սիրուն ես, ասեք ինչ սիրուն է։ Երկու հատ այսպես վերցրեցի, բայց թե ինչը, իմ ու մամայի արկածները կոչվում այսօրվա վլոգը։ Մոտ 3 տարի սպասում ենք բժշկի մոտ։ Ու այսօր վերջապես այցը եղավ, օրը եղավ, հա, զանգեցին, կանչեցին, այստեղ Իսպանիայում այդպես է։ Կարող ես տարիներով սպասել, որ բանը բանից անցնում է, նոր գնում է։ Հիմա այստեղ է բժիշկն ասում է, արդեն երկար ժամանակ է մնացել, ասում եմ, բայց երկար ժամանակ է մնալը, մենք ինչ մեղք ունենք, եթե մեզ չեն զանգել ու չեն կանչել, ռեկլամացիոն էլ անելու դեպքում էլ էլի նույնն է։ Փառք Աստծո, որ այսպես լուրջ, շատ լուրջ բան չէ, բայց կա խնդիր, մենք պետք է որոշենք, ինչ պետք է անենք Իսպանիայում։ Հիմա սպասում ենք ավտոբուսին, Արտուրը մեզ բերել է ու ետ գնալը արդեն մենք ավտոբուսով կգնանք, ժամը 1-ն է լինում, Էրիկին 2-ին եթե հասցնենք, մենք կվերցնենք, եթե ոչ, ապա Արտուրը։ Աղջիկներն են դե իրեն ժամին, այսօր մնացել էի տանը, որովհետև մամային պետք է ուղեկցեի։ Այդպես սիրելիներս, այնքան սիրուն տեսարան է, չեք պատկեր։ Արմինկաս գնացել է ծաղիկ հավաքելու։ Տեսեք ինչ սիրուն է ծառը, ուղղակի չկարողաց այստեղ մի մեծ, հիմա էլ ընկնենք, վնասվենք, գնանք ուղիղ նորից հիվանդանոց։ Հապա դիմացի սարը, տեսեք, ինչքան սիրուն է։ Ամպերը, ամեն ինչ։ Այնքան էլ լավ եղանակ է։ Սենց մաման ուշացնելու է մեզի, ավտոբուսը գա, մնանք։ Մի հատ աղջիկներին բարևի։ Հələ պատմում ենք ուր են գնում։ Գնում ենք գիմնաստիա, այսօր երկուս օրը որ գնացել է, որտեղ էլ գնացի։ Էրիկը գնալու է, Վացերիկը չի ուզես ու ես գնացի։ Դու գնացիր, դու քեզ դուր եկավ։ Ուր են գնում, գնում են գիմնաստիկայի, սիրելիներս։ Արևը ընկնում է, ոչինչ չեմ տեսնում։ Գնում են գիմնաստիկայի, լավ է որ մոտ է Վիկտորիայի ջութակին, մոտ ասելով մոտ մեկ կանգառ վերև է, բայց գոնե, հա ջան։ Հա, էսի կոնսերվատորիոնը, այն դիմացն էլ կենտրոնն է գիմնաստիկայի։ Օ, ես հատվածից այնքան եմ վախենում, ցիգանների թաղամաս է։ Ինչ ասես, այստեղ կտեսնեք, ու այս դիմացի մայթով այսպես պատին կպած գնում եմ։ Առաջ Վիկտորիային այստեղ էի բերում գիմնաստիկայի, որ փոքր էր, 4 տարեկան էր։ Հիշում եմ Կրիստինային դնում էի մանկասալյակի ներքևում, Էրիկը մեջը նորածին էր, կլիներ մոտ 4-5 ամսական։ Վիկտորիային էլ արագ-արագ բերում էի ու ոտքով քայլում էի մոտ 5-6 կանգ առ։ Հետո մի այդքան էլ ետ էի գնում, բա որ անձրև էր գալի։ Հետո մի պահ հասկացա, որ երեխան ուղղակի չի սիրում։ Իմաստ չկա բերելու։ Բայց հիմա այս աղջնակն է գալիս։ Տեսնենք կսիրի։ Պարը փորձեցինք, լողը փորձեցինք։ Գիմնաստիկան ոնց որ թե գալիս է սիրով, ինքն է ուզում գալ։ Տեսնենք ոնց կլինի։ Դե մի հատ ասա հաջող, հետո էլի կգանք կմիանանք։ Ապրես իմ աղջիկ։ Այդպես սիրելիներ, հետո գանք էլի կմիանանք։ Sí, sí. Vale. No, sí, la, no, sí. De nuevo. A ver, no, sí, sí. No, sí, normal, normal. Bravo, eso es. Toma. Dame, mami. Ama, dámelo. Tira. Yupi. Dámelo. Yupi, bravo. Toma, Eric. Կի ջան, արի ես կո։ Արի ինքը կուղի, արի, բալ։ Կի թող, էլի։ Muy bien, արի, կոյ, cuidado. Vamos. Pa allá, no, pa allá con papá. Aquí. Իբր էս ուղիղ տեղը շատ է կարողանում։ Գիտի, թաքնված տաղանդ է, տես։ Որտեղ իբր շատ է կարում է։ Կամաց։ Գնա, գնա, ապրես դու։ Այ, Էրիկ։ Ո, մի խանգարի։ Այ, քշի, գնա, գնա, լավ։ Գնա, գնա։ Sí, esto, mira, esto. Vamos, vamos, Eric, muy bien. No, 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 aquí, Eric. ¿Quieres jugar dentro? Vamos, pero no puedes. Ven aquí. Por aquí, Eric, para acá. Vamos no. por aquí. ¿Eh? Ven. El dron. Aquí, aquí, ven, corre. Vamos, Eric. Erico, aquí, adiós. Adiós. Լդրանտեսա։ Adiós-ն էլ ասում է։ Արի, ոչինչ, լավ, սենց է թանկ, Արտուր, արի։ Կրիս, տես ծաղիկից մենք էլ ունենք, է, Հայաստանում։ Մեր հայաթում կարձակ։ Ես այնքան էի սիրում իրան։ Մի արա, բալ, կընկնի ստեղ, մի արա։ Թող ինքը մի կերպ արի։ Ստեղ ախր։ Այս քարքարոտ ճանապարհին ո՞նց ես անում։ Սիրելիներ, բարի կեսօր։ Մենք մի լավ զբոսնեցինք, մեզ մոտ այսօր օրը կիրակի է, մի լավ զբոսնեցինք, առավոտյան գնացել էինք դասի, հետո մեծ այգի ենք գնացել խաղալու։ Ոյ, Էրիկը մի լավ հոգնած, եկել ենք այստեղ չինական ռեստորան է, ոտի նման բուֆետ լիբրե, այսինքն դու քո ցանկացածը վերցնում ու գալիս ես։ Ինչ ես ուզում։ Մի պաչիկ արա, մի հատ վսիտոկան է, վսիտոկան է, չէ, քո անիմալներն են, ինչպես միշտ Էրիկն էլ իր գրքով։ Այդպես սիրելիներս, Արտուրը գնաց Քրիստինայի հետ իրենը վերցնի, հետո ես կգնամ, Էրիկի մոտ եմ մնացել։ Ի դեպ, այս քանի օրը ալարկոտ եմ դարձել, վլոգները չեմ նկարում։ Այդպես լինում է, հա, որ մի պահ նկարում, նկարում ես, հետո հունից ընկնում ես։ Հիմա այս պարագայում հունից ընկել եմ, սիրելիներ, բայց կփորձեմ։ Արի։ Գիտես որոնք են։ Էդ էլ է, միսիկա, համով է։ Սենց բռնես ուտես, խորովածիկի պես, հա? Տալիս եմ, պասի։ Պիցցա էլ կուզես դնենք։ Sì. Un trocito pizza? Sì. Ui, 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 Está bien? Sì. Sì. Կա? Sì. Էլի ուզում ես պատատը։ Անա։ No, sì. Պասի դե մաման իրան դնի։ Էլի տամ, հեսա տամ, պասի։ No, no. Մի հատիկ։ No, no. No? Ինչ ես ուզում։ Ինչ ես ուզում։ Ահա, արի։ Դե արի գնանք այնտեղ վերջ։ Այդ վերջում, postre։ Մի հատ էլ ուզում ես ալիտա պոյո, թե չէ։ No, դե գնացինք։ Sì. Հա, դե արի։ Ես էս եմ ուտելու։ Դե արի։ Այ գնացինք այն մի տեղը։ Արի, էս կողմ։ Ahí hay fruta. En mä tiedä, onko se jotain sisällä. Varmaan on. No mä otan yhden, katsotaan. Спасибо. Niitä, mistä sä tykkäät. Aukaiset se on vielä. Հա։ Siis siellä kassissa. Joo, joo. Պասի Էրիկին է բերեմ բան։ Մյուս անգամ Նանայի հետ կգանք, լավ։